Ձեզ հարցրու այ որ քեզ տեսա առաջին անգամ։ Կյանքում կմտածեի, որ իմ միակ ու ամենամեծ սերտես լինել։ Բահ, իբր որ առաջին անգամ տեսար, դա ուշքը չգնաց, էլի տեսար եկար անցալ վրես մի անգամից։ Այդ հարցը ովին վրա անկապի։ Հենա ես կաուչում, յովը բրծեց։ Հա բայց հիշում ես հետո ինչ ասացիր։ Դու բաբշի իմ ճաշակով ես, որ ես քո վրա անկնեմ։ Դա բայց ասա, որ լավ եմ ասել։ Բա այդ ճաշակի դին չեղա։ Դե հետո ճաշակս բարձրացավ։